Այգին տրամադրված է վարձակալության եւ 2013 թվականին վարձակալի հետ բանակցելով վարձակալի առջեւ խնդիր դրվեց այգու բարեկարգման աշխատանքները իրականացնելու։ Վարձակալը ներկայացրեց ծրագիր, դենդրո նախագիծ, որը հաստատվել է քաղաքապետարանի կողմից եւ մոտ 3 միլիոն դոլարի ներդրում պետք է իրականացվի։ Արդեն քաղաքապետարանի կողմից բոլոր փաստաթղթերը տրամադրվել է վարձակալին եւ վստահ եմ, որ մոտ ժամանակները եղանակի պայմանները թույլ տալուն պես արդեն վարձակալը կսկսի աշխատանքները։ Ու ոչ միայն Կոմայգու հետ կապված, նաև բոլոր այն այգիները, որոնք ժամանակի ընթացքում տրամադրվել են վարձակալներին, կազմակերպություններին, բոլորի հետ բանակցությունները տեղի ունենում եւ մենք պետք է հասնենք նրան, որ բոլոր այգիները վարձակալների միջոցով բարեկարգվեն։ Եվ համոզված ենք, որ Կոմայգու խնդիրը, երբ որ այգին բարեկարգվի, այն հարմարավետությունը ստեղծվի մեր բնակիչների համար, ավելի կծառայի հենց մեր քաղաքացիների համար։